Ախալքալակի գյուղերում հաճախ հանդիպում ենք մարդկանց, ովքեր տարբերվում են իրենց ապրելակերպով ու նախասիրություններով։ Վարպետ Գագիկը ապրում է Խուրգումո գյուղում, մասնագիտությամբ ինժիներ մեխանիկ է։ Այսօր նա շրջանում ճանաչված արհեստավոր է, զբաղվում է էլեկտրոտեխնիկական սարքավորումների վերանորոգմամբ։ Ասում է, որ այս գործում նրբանկատություն եւ գիտելիքներ են պետք, ինքնօրորի կատարելագործվում է, ժամանակի տեխնիկական առաջընթացին զուգահեռ ամեն օր կարդում է։ Համբավ ձերբերելու համար պետք է մի քանի հանգամանք, առաջերտին պիտի գիտենաս մասնագիտությունը, լավ գիտենաս ուղագի չոր ինչ որ փորձերի վրա։ Թեորիապես պատրաստված պիտի լինես անպայման, շատ կարևոր հարցի։ Ես գիրգրականություն ինչ որ կա, մեկ-մեկ մասնագետները ուշադրություն չեն դարձնի, թե ում է պետք, մինչև չկարդաս, չզարգացնես, աշխատել հնարավոր չի, գնաս տարի մի երկուս աշխատի, բայց ավել չի։ Իսկ մնացածը, այսպես մեծ խոսելով, շնորհքի վրա է, խղճի վրա է, ժողովրդի հետ լեզու գտնելու վրա է, դիմացին պիտի հարկես, ինչ որ քես։ Քանի որ մենք համեմատական խուլ միջավայրում կապրինք, ինքնազարգացման համար շատ դժվար պայմաններին, տեխնիկան շատ արագ տեմպերով զարգանա, մենք էլ ուզես չուզես ստիպած դեմբոլե հասակներս կարենք, ետ կմնանք։ Որպեսզի ետ չմնաս, ինչ միջոցներ կա, հնարավորությամբ տեղական պայմաններով պիտի զբաղվես ինքնազարգացմամբ, այսինքն կարդաս, մի փառկաստուես սպանակա, այդ մեր ասած ինտերնետը ես էին է։ Վարպետ Գագիկը ճավախքում առանձնահատուկ կերպար է իր երաժշտական նախընտրությամբ։ Նրա սիրելի երաժշտությունը ռոքն է, աշխարհահռչակ ռոք խմբերի ձայնասկավառակները այսօր էլ սիրով պահպանում է։ Դարակներում խնամքով դարձված են Deep Purple-ի, Queen-ի, Pink Floyd-ի, Beatles-ի և շատ այլ հանրահայտ երաժիշտների ձայնասկավառակները։ Նրա համար երաժշտությունը միջոց է ինքնարտահայտման, պայքարի ձայնն է, որը միևնույն ժամանակ ճաշակ է թելադրում։ Ավաղ տարիները տան ինքը իրենցը, ինչ հավես ունեինք, ինչ ժամանակին ճաշակ ունեինք, ինչ շատ-շատ բաներ փոխվել է ընդհանրապես, բայց համենայն դեպս այդ ընթացքում տես մենք այն բաները, ինչ որ ջայլ ժամանակ, երիտասարդ ժամանակ մենք սկսենք ավելի շատ ուշադրություն կդարձնենք, այն ամենը արդեն անցել է, որովհետև հասակիդ ճաշակն էլ կփոխվի, ու ճիշտն ու սխալը, լավն ու իրոքը, թանգարժեքն ու ասենք իմիջայլոցը կսկսես արդեն տարբերելը։ Բայց համենայն դեպս ես մնացել եմ իմ բանին, մեր ընկերությունը, շրջապատը գիտեն էլի իմ բանը, ուղղակի ժամանակը չի ների, աշխատանքն է ես էին է, որպեսզի մենք հնարավորությունը լիսենք, էմի լավ է, ես բանը հարմարությունը կա, ես մի երկորից առաջ նստած էի հենց ինտերնետով բան գնայի, ես մեր տղոտից մի գնի ես մտավ, զարմացա, որ ապշած ես իմ սիրած ռոք երաժշտություն ագրեսիվ բան է, չէ, ասենք համեմատական, ու ես միացել եմ, մտավ, ես ինչ ժխոր է, ես ինչ է բան է, ասի թե մի քիչ նստի հետս, դու էլ տես, մի գուցե ճաշակը տպոխի, որտեղ մեր երիտասարդությունը ճաշակ, ու շատ քչեր ունեն, 100% հնարավորիչապ փորձենք փոխել իրենց բանը, բայց չի ստացվի, որովհետև ես շատ-շատ տեսնիս կմեր հարսանյատ հանդեսների ժամանակ, եթե կա ավելի ճաշագովը, ավելի որագյալը, ավելի հայկական, ավելի պարայինը, բայց հիմնականում երիտասարդական, ու ես վերջի ժամանակներում առաջ եկած երաժշտություններն են, որի մեջ ոչ մի բան չկա, բոլորովին ոչ մի բան չկա, ուղղակի շոու բիզնես է, շոու է, ոչ մի ճաշակ չկա, բայց դեմ առնել հնարավոր չէ, իմ սիրած խմբերից մեկը, այդ որ ես Մոսկվա գնացել էի, հատուկ համերգի, այդ Pink Floyd-ը, աշխարհահռչակ, հատուկ ենդ այսպես ասած, ես եթե ինչ-որ մեկին հետաքրքիր է երիտասարդներին, պեսի խումբ կա, Rainbow, կա Deep Purple, մեզ քաղաքներում գիտեն, մեր մոտ մի գուցե էլ չիտեն, Մարկ Նոպֆլեր կա, շատ հետաքրքիր երաժիշտ է, Կարլոս Սանտանա կա, շատ հետաքրքիր երաժիշտ է, որ թե հետաքրքիր, ոնք տաղանդներ են, համաշխարհային աստղեր են,
Նրանք որ իմիջալով չեն անցել, ոչ իրենց գործունեությունը, ոչ կյանքը, շատ հետաքրքիր ու իմաստալից։ Այդ ամեն ինչը դուք շատ շատ են։ Ես ուղղակի մտքիս մեջ այնքանը, եթե ես հաշվեմ, երևի մի 200 հատ կարող եմ հաշվել, բայց ինքս ժամանակը չի պահանջի ու մտքերդ պիտի հավաքես, որ այդ գործբանիշն ինձ էլի։ Բայց ես խորհուրդ կդայի, իհարկե, խորհուրդ կդայի։ Պայման կա Փառք Աստծո։ Մարդկանց պայման կա, թող իրենց գլխի մեջ եղած այդ բաները կողքի դնեն, հլը մի հատ իմ ասած բաները ինչ-որ հետաքրքրվին, մի անգամ, երկու անգամ։ Նա վերադարձել է Ջավախք, ասում է, որ հայրենիքի հանդեպ կարոտը լավագույնս արտահայտում է Մեսչյանի երաժշտությունը, որը միևնույն ժամանակ նաև փիլիսոփայություն է։ Արտուր Մեսչյան, 50 անգամ եթե լսես, չես սսմի, 50 անգամ լսես, միևնույն է, 100% չես հասկնում, ու պետք է որ հասկնաս ամեն ինչ ընդ գալես։ Այ այդ մարդը ես համարում եմ ադիվը, գաղափարը իրազ, եթե իրա երկերի մեջ ինչ-որ բանից մեր ժողովուրդը ընկալեին, մի գուցե ես ամեն ինչը դժվարությունը չէր ունի, եթե ընկալեին հոգով գաղափարը։ Նախապես մարդը ամեն ինչ իրա երկերի մեջ է դարկետ բացադրելին, բայց լսող Ահա եւ վերջ, վերջ հարաժամ եւ հարատև, իբրե վերջին փակվող մի էջ եւ վերադարձ չկարդեն, ո հարազատ խզված ձայներ, դու իմ վերջին վերջին ահոտ, բանդված ոգու արվարձաններ շղթայակիր մենավոր, Հայև վերջ, սրտում անզոր մի աղաղակ, ո անավարդ վերջին իմ երկ, դու իմ վերջին մայրաքաղաք, հիմա մենք ու մենք հավատում, ու է ոգու եկեղեցին,